Բարի եր հարգելի հեռուստադիտողներ, 24 News-ի աղավարում այսօր զրուցելու են քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Պարոն Ավետիս, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Ավետիս, բավականին երկար ժամանակ է, որ դուք բնակվում եք Իտալիա, մասնավորապես Ֆլորենցիա քաղաքում, չնայած որ վերջին ժամանակահատվածում գտնվում եք Երևանում, եւ կուզենայի ընդհանուր առմամբ այսպես ձեր տպավորությունները, ձեր արձանագրումները լսել վերջին ամիսների ընթացքում Հայաստանում տեղի ունեցած ներքաղաքական իրադարձությունների վերաբերյալ։ Ինչ կարծիք ունեք այս ամենի, այս փոփոխությունների, նոր իշխանության մասին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Ճիշտ ասած, ես սպասում եի լայն հեռուստադիտողների հետ հանդիպմանը, ասելիք շատ կա իհարկե, այն ամեն ինչ, ինչ որ կատարվեց, այդ հրաշք էր, հայ ազգը հրաշքներով ապրող ազգ է և այս հերթական հրաշքն է, որ կատարվեց մեր ժողովրդի հետ, ազատագրվեց վերջապես։ Իհարկե, այս սկիզբն է, ազատագրման սկիզբն է, ազգային ազատագրման, այսինքն այն սիստեմից, որը փաթաթել էին մեր ազգի վզին, և ոնց որ թե կարողացանք հաղթահարել։ Այստեղ մեզ փրկեց իհարկե մեր գենետիկ ապրելու և արարելու ցանկությունը, այսինքն մենք չկոտրվեցինք։ Ճիշտ է, շատերը գնացին Հայաստանից, բայց այնտեղ շարունակեցին միգուցե ավելի ուժեղանալով շարունակեցին պայքարել ազգային ազատագրական շարժման համար։ Հիմա գտնվում ենք մի իրավիճակում, որտեղ որ ամբողջ աշխարհը մեզ է հետևում։ Ես էլ ճակատագրի բերմամբ հեղափոխության ընթացքում այստեղ էի, Հայաստանում էի, շատ կարևոր է տեսնել, մասնակից լինել, ես էլ մասնակցեցի, իհարկե շատ երկար եմ պայքարել այդ օրվա համար, որը եկավ վերջապես, այսինքն այդ կլանային համակարգը փլուզվեց։ Հիմա շինարարության պահն է եկել, բավականին լավ է ընթանում իրավիճակը, իհարկե կուզեի, որ ավելի մեծ ուշադրություն դարձնեին կադրային քաղաքականությանը Հայաստանում, որ հավատը և ժողովրդի և դրսի հավատը մեծանար ավելի։ Այսինքն մարդիկ, ովքեր որ ղեկավարում են, նրանց ներկայությունը այդ պոստերում պետք է լինի ամենաբարձր մակարդակով, ոչ թե պատահական կամ հին կադրերից, օրինակ ինձ շատ բարկացրեց այս վերջին նշանակումը, Սյունիքի մարզպետը նկատել եք։ Այո, Սյունիքի մարզպետը։ Ինչու, ինչն է հիմնական մտահոգությունը դրա հետ կապված։ Վարչապետը կարծեք, թե ամենայն մանրամասնության պարզաբանել է, թե ինչու է նախկին փող ոստիկանապետ Հունան Պողոսյանը նշանակվել Սյունիքի մարզպետ։ Գիտեք, այստեղ կա հոգեբանական պահ։ Միգուցե այդ Պողոսյան ոստիկանը, որ ես չեմ հավատում, որ նախկին ոստիկանը, որը ծառայել է կլանային համակարգին, այսինքն ամեն ինչով ապահովել է, որպեսի ապահով թալանեն և կեղեքեն մեր հայրենիքը, այն մարդը, որը որ ապահովել է կեղեքիչներին, այսօր հանկարծ կարող է ապահովել հակառակ կողմից, այսինքն որպեսի չկեղեքվի, ես չեմ հավատում, հավատ չունեմ նման մարդկանց, կամ դա աղքատության ազդակ է, որ մենք այնքան աղքատ ենք ռեսուրսային առումով, որ պիտի ստիպված օգտվենք նախկին հանցագործների պահապանի, այսպես ասեմ, որովհետև ամբողջ համակարգը ոստիկանական ծառայում էր կեղեքիչներին ապահովելով։ Հիմա այդ ամենաբարձր աստիճանի ապահովողը այսօր պիտի ներկայացնի շատ կարևոր Սյունիքի մարզը։ Ես չեմ ուզում, այնպես ինչպես ես չեմ ուզում, որ մեր իմ նոր Հայաստանի ոստիկանապետը Օսիպյանը լինի, ես չեմ ուզում, վիրավորական է դա ինձ համար, իմ ազգի համար, իմ ազգը շատ ավելի հարուստ է, քան այդ կադրերը, իրանք արել են, եթե հանցանք են կատարել, թող պատժվում են, չեն կատարել,
հաջողություն իրանց։ Իրանք ծառայել են իրանց ժամանակին, այսպես ասեմ։ Հիմա նոր ժամանակներ են, եւ պետք չի այդ կադրերի օգտագործումը։ Ոնց որ ասենք Վաշինգտոնում նշանակվեց էլի Սերժ Սարգսյանի խորհրդականը, դա ինձ դուր չի գալիս։ Այնպես դա հաստատ դուր չի գալիս նաեւ Վաշինգտոնում ապրող հայությանը։ Այսինքն այն մարդիկ, օրինակ Իտալիայում, վերցնենք Իտալիան, Իտալիայի դեսպանը շարունակում է մնալ Սերժ Սարգսյանի փեսայի ընկերուհին, որ ես վերջերս ես իմացա, որ շատ վատ միջադեպ է եղել Իտալիայում ապրող եւ հայ եւ իտալացի հայ ազգին նվիրյալ մարդկանց հանդեպ։ Շատ վատ միջադեպները ես նկատեցի, ինձ պատմեցին, որ այսինքն այն դեսպանը, որը պաշտպանում էր Սերժ Սարգսյանի կեղեքիչ քաղաքականությանը եւ արտաքին եւ ներքին, այսօր շարունակում է ներկայացնել հեղափոխված, նորացված Փաշինյանական ճշմարտության, այսինքն մարդ, որը ծառայել է ստին, այսօր ճշմարտությանն է ծառայում, ես չեմ հավատում, այնպես ինչպես որ Իտալիայի ամբողջ հայ համայնքը, իտալական քաղաքականությունը այդ ամեն ինչը նկատում է, այդ ամեն ինչը տեսնում է։ Եթե նորանում ենք, եկեք իրոք նորանանք, մարդիկ, որոնք որ հավատ են ներշնչում, թող ներկայացնեն մեր ազգը, այլ ոչ թե դեսպաններ, որոնք որ երեք կեղեքում էին, այսօր փառաբանում են հեղափոխությունը։ Այդ ո՞նց, գիտեք ինչ, մարդկանց հասարակությանը ապուշի տեղ դնել չի կարելի։ Պետք է հաշվի նստել այդ ամեն ինչի հետ, պետք է խստապահանջ լինել։ Տեսեք, մի մաքուր մարդ ինչքան մեծ բան արեց, ասենք Շարլ Ազնավուրը, Շվեյցարիայում Հայաստանի դեսպանն էր, նա ներկայացնում էր մեր մշակույթը, մեր հոգևոր արժեքները, եւ շվեյցարիան տեսնելով նման մարդու ներկայությունը Հայաստանի քաղաքական կյանքում, այսինքն մեծացավ Հայաստանի կշիրը Շվեյցարիայի պես շատ կարևոր պետության մեջ, հետևաբար Շվեյցարիայից դեպի Ֆրանսիա, դեպի Գերմանիա, մի խոսքով այն մանավանդ դեսպանները պիտի հավատ ներշնչեն եւ այդ պետության մեջ, եւ այդ պետության մեջ ապրող հայ համայնքին։ Այսինքն չի կարելի Վաշինգտոնի պես կարևոր պետության դեսպանատանը նշանակել եւս մեկ նախկին, մի խոսքով այդ նախկիններից պետք է կարողանանք ազատվել։ Պարոն Ավետիս, բայց չէ՞ կարծում, օրինակ, որ դրանով, այսպես կարծեք, թե նաև խրախուսվում է քաղաքական ռասիզմը։ Միշտեր հիշենք, որ հենց վարչապետ Փաշինյանն էլ կառավարության նիստում ասաց, որ որևէ կերպ չպետք է թույլ տանք, որ Հայաստանում զարգանա կամ ընդհանրապես տեղ ունենա քաղաքական ռասիզմը։ Եվ այն մարդիկ, ովքեր որ աշխատել են կամ որոշ պաշտոններ են զբաղեցրել նախկին իշխանությունների օրոք, չպետք է այս փոփոխություններից, այս հեղափոխությունից հետո իրենց կյանքը ավարտված համարեն, իրենց գործունեությունը Հայաստանում ավարտված համարեն եւ ստիպված լինենք նոր կադրեր փնտրելու։ Այսինքն հիմնական շեշտը նրա կողմից դրվեց ոչ թե նախկին իշխանությունների հետ աշխատելու հանգամանքի վրա, այլ պրոֆեսիոնալիզմի, անձնային որակների վրա նաեւ։ Գիտեք, այդ դեպքում եկեք հանենք հեղափոխություն բառը։ Եկեք ասենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաղթեց ընտրություններում, որը այդպիսի բան չի եղել։ Եղել է հեղափոխություն, այսինքն մի հասարակարգից անցում մի նոր հասարակարգի, այն էլ բռնի ձևով, այսինքն ժողովուրդը ոտքի կանգնեց եւ դուս շպրտեց Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարին եւ նրանց կլանը։ Այդ դեպքում եղավ հեղափոխություն, այսինքն սա ուզում ենք մենք ներկայացնել որպես թավշա հեղափոխություն, բայց դա արտաքին տեսքն է, ներքին տեսքը այն էր, որ ժողովուրդը զզվել էր, հոգնել էր այն իրականությունից, որը որ փաթաթել էին, որ Սերժ Սարգսյան, Քոչարյան եւ իհարկե ինչ որտեղ սկզբնական Լևոն Տեր-Պետրոսյան, մի խոսքով այդ հանցավոր մշակույթից ուզում ենք ազատվել, որի կրողներն էին այդ մարդիկ, այսինքն նրանց վերադարձը
Այս դեպքում, երբ որ հեղափոխություն եղավ եւ հեղափոխությունը մերժեց, այսինքն ժողովուրդը մերժեց, ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը բան եղավ, եկավ իշխանության ընտրություններով, ոչ ժողովուրդը, ես նաեւ ես ոտքի կանգնեցինք, ռիսկի գնացինք, գնացինք տանկերի դեմ, որ կարող էր դուրս գալ մեր դեմ, երեխաները դուրս եկան փողոց, այսինքն սա մերժում էր, այդ տեսակի մերժումն էր, եւ այդ տեսակի ներկայությունը այսօր նորից ես չեմ ուզում տեսնեմ, դա զզվանք է, դա հակակրանք է, դա, չգիտեմ, դա վատ երազ է նորից, որ նման մարդիկ նորից հայտնվում են ամենաբարձր պաշտոններին։ Լսեք, թող գնան իրանց բիզնեսներով զբաղվեն կամ բանտ պետք է գնան իրանք։ Եթե մաքուր բիզնեսմեններ են, իհարկե նրանք բիզնեսմենները չեն կարող լինել, քանի որ նրանք չարաշահել են բոլորը, անխտիր չարաշահել են իրենց պաշտոնները։ Հետևաբար նրանք արդեն հանցագործություններ են արել, տնտեսական հանցագործություններ են արել, կամ ուղղակի հանցագործություններ են արել, կամ իրանց պահվածքը եղել է ոչ ադեկվատ, մի խոսքով, ժողովուրդը էլ չի ուզում նրանց ներկայությունը նույնիսկ հերվից տեսնի, այդ մարդը, այդ Սյունիքը թող ազատվի, թող Սյունիքում մի մաքուր մարդ լինի, որը որ ախտոտված չի, հետո ինչ նա հրամայել գիտի, այնակ հրամայելով հոչի արժեքներ պիտի ծնի, այդ մարդը ինչ արժեք պիտի ծնի, այդ, չգիտեմ, անունը չգիտեմ, այդ գեներալի, մի խոսքով, եկեք հասկանանք, ինչ ենք, որտեղ ենք գտնվում, մենք հեղափոխված, թե իշխանափոխված իրականության մեջ ենք, եթե հեղափոխված ենք, եկեք տանք դրան ամենաբարձր նշանակությունը, այսպես է իմ մոտեցումը։ Հիմա այս տրանսֆորմացիան իշխանափոխությունները ձեզ, թե հեղափոխություն իսկապես։ Ես տեսնում եմ, որ հեղափոխությունը ուզում են ձևակերպել որպես իշխանափոխություն, այն էլ գիտեք ինչ, ոչ թե ելքը, ոչ թե այլ ինչ-որ մենաշնոր ա գնում, տեսնում եմ բան քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այսինքն սա մի նոր կլան ա ոնց որ ձևակերպվում, որը որ և թելադրող, գիտեք ինչ, սա այս այնպեսին է, իրավիճակը այնպեսին է, որ բոլոր քաղաքական ուժերը այսօր պարալիզացված են, ժողովուրդը կարողացավ պարալիզացնել ամբողջ քաղաքական դաշտը Հայաստանում, դա կլինի ասենք դաշնակցություն, ԲՀԿ եւ մյուս կուսակցությունները, իհարկե առաջ հերթին ՀՀԿ-ն, նրանք պարալիզացված են եւ չկա մի ուժ, որի հետ օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաշվի կնստի, եւ չկա ասենք մտավորականների մի խումբ, որի հետ հաշվի կնստի, այսինքն արժեքներ չկան, եւ հետեւաբար առանց հաշվի նստելու ոչ մեկի հետ ինչ որ բան է կատարվում, իրավիճակ է ստեղծվել, տեսեք ինքն ուզում է նշանակում է մի մարդու, որին որ ժողովուրդը որ զզվում է այդ մարդկանցից, այդ դեմքերից, այդ խոսքերից, այդ պահվածքից, նոր կուլտուրա են ուզում, հասկանում եք, ես օրինակ եկա ձեր տաղավար տեսնեմ, տեսա որ հրաշալի երիտասարդություն, մասնագետներ, բարձրագույն քաղաքավարություն եւ քաղաքակրթություն տեսա ձեզ մոտ օրինակ, այս է Հայաստանը, սա է նոր Հայաստան, դուք եք նոր Հայաստանը, ոչ թե ինչ որ էլի Պողոսյան պիտի իրավիճակ ստեղծի մեր խեղճ բանում Սյունիքում, ես չեմ ուզում, Սյունեցիք չեն ուզում, Սյունեցիք ձեզ են ուզում, ձեր նման մաքուր, պարզ, բարի, աշխատասեր, ոչ այլ ոչ թե ասենց հրամայող, վերևից նայող հին կադրեր։ Առաջիկայումս ձեզ ինչ զարգացումներ են սպասում, տեսեք դեկտեմբերին արդեն իսկ նշանակված են, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ են տեղի ունենալու, այսպես նաև ընտրական նոր օրենսգրքի գրքի շուրջ են հա քննարկումներ ընթանում, չնայած որ առաջին ընթերցումը արտահերթ նիստում տապալվեց, բայց ինչևէ սպասում են նաև որ առաջիկայում պետք է ընտրական նոր օրենսգրք ընդունվի բարեփոխված տարբերակով, նաև եթե այսպես մի փոքր անցում կատարենք արդեն ընտրություններին, արդեն առաջիկայում
ձևավորվել նաև նոր իշխանությունը, արդեն նաև օրենսդիր մարմնում, ոչ միայն գործադիրում։ Ինչ եք կարծում, ինչպիսի զարգացումների ականատես կլինենք, ինչ փոփոխություններ կարող են այս մասով լինել, կամ գուցե ինչ-որ անակնկալներ են սպասվում մեզ ձեզ, ընդհանուր այս առումով ինչ տպավորություն ունեք։ Նախ հուսով եմ կկայանա քաղաքական դաշտը Հայաստանում, այսինքն կլինեն ուժեղ օպոզիցիա, որը որ սանիտարի դեր պիտի խաղա։ Առանց օպոզիցիայի տեսնում ենք, տեսեք ՀՀԿ-ն այսքան տարի այլանդակեց երկիրը, դրա համար, որտեվ չկա օր օպոզիցիա, ոչ մեկից չեն վախենում։ Լսեք, այդ աշխարհում, քաղաքական աշխարհում, եթե զգուշություն գոնե, չեմ ասում վախ, չունի իշխանությունը, դա ամենավտանգավորն է, դա դարձնում է քեզ բան, իշխան, դարձնում է թագավոր։ Իսկ քաղաքական ներկա, այսպես պատկերում, ներկա բնակում տեսնում եք այն իսկապես ուժեղ քաղաքական ուժը, որը կարող է ձեր նշած այդ իրական ընդդիմությունը, ուժեղ ընդդիմությունը լինել ձևավորվելիք իշխանությանը։ Ես հուսով եմ, որ կոգնեն իշխանությունը այսօրվա, այսինքն Նիկոլ Փաշինյանը կոգնի, որպեսի ձևավորվի քաղաքական դաշտ, այլ ոչ թե կսեփականացնի, կթուլացնի մյուս բաներին։ Հիմա շատ հեղեղուկ իրավիճակ է։ Նախ այս 25 տարվա ընթացքում շատ քիչ պրոֆեսիոնալ քաղաքական գործիչներ ծնվեցին և կրթվեցին, մեծ մասն էլ գնացին երկրից և ծառայում են օտար պետություններին։ Շատ լուրջ երիտասարդ քաղաքական գործիչների կարիք ունի Հայաստանը, որոնք որ պիտի ձևավորեն հայկական քաղաքական դաշտը։ Հիմա տեսնենք, ինչպեսին են գնահատականները, կարծիքները Սփյուռքում, մասնավորապես Իտալիայում, կամ եթե կուզեք ավելի նեղացնենք Ֆլորենցիայում, որտեղ դուք բնակվում եք, տպավորությունները Հայաստանի տեղի ունեցած այս փոփոխությունների վերաբերյալ, առկա իրավիճակի վերաբերյալ, Սփյուռքը բավականին այսպես բազմատար, բազմաշերտ մի մարմին է, հա, այսպես ասած, և հասկանալի է, որ տարբեր հայկական բնակավայրերում, տարբեր այսպես հայաշատ համայնքներում, քաղաքներում ոչ միանշանակ է բնականաբար, հա, գնահատականները, կարծիքները։ Այո, օրինակ ձեր մասնավոր շփումները նաև ձեր ընկերների, գործընկերների այնտեղ բնակվող մեր հայրենակիցներ հետ։ Ինչ է ընդհանրապես, ոնց են գնահատում իրենք այստեղ տեղի ունեցածը։ Եվ նաև ներկա իրավիճակը, առաջիկայում սպասվող այս փոփոխությունները, նկատում եմ ընտրությունները, նոր իշխանության ձևավորումը։ Ես քննադատաբար մոտեցա այս ամեն ինչին, քանի որ ես մաս եմ կազմում այս իրականության։ Դրսում մաս չեն կազմում, և գործնական միջամտություններ չեն կարողանում ունենալ, և չգիտեն, թե ինչպես անեն, հետևաբար իրանք արտաքինից են նայում այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է, իսկ արտաքինից հրաշալի և բոլորի մոտ ես նկատեցի պարծանք, որ այսպիսի Հայաստան գոյություն ունի էքս-սովետական միության պետություններից մեկը, իրանք դենց են նայում ես, նայում եմ որպես Ռուսաստան, ես մինչև ես վերջի տարիները մենք Ռուսաստան էինք իրանց համար, Հայաստան և մյուս պետություններ չկար։ Եվ այդ ֆոնին Հայաստանը դա մի լուսավոր, ամենալուսավոր կետն է դարձել ամբողջ արևմուտքի համար։ Եվ մեծ սպասելիքներ ունեն։ Այն քայլերը, ինչ որ կատարեց Հայաստանը, զարմացրեց ամբողջ Եվրոպային։ Իմ բոլոր ընկերներս իտալացի բոլորը ապշած էին, որ ոնց կարող է այսպիսի բան կատարվի, այսպիսի կորազ մոլորազ մի պետության մեջ, իսկ դա անգամ իրենք չէին երազի նման ձևով, նման փոփոխություններ, նման արագությամբ, արժեքային նոր համակարգ։ Մի խոսքով, բոլորը մեծ սպասումներ ունեն, միգուցե ավելի շատ Եվրոպան է մեզանից սպասում, քան մենք պատկերացնում ենք, թե մենք ինչ կարող ենք անել։ Այդ հիացմունքը շատ մեծ է իրանց մոտ։ Ինչ են սպասում, որն է նրանց ակնկալիքը Հայաստանից։
Գիտեք, Հայաստանը մի մոդել է ներկայացրեց աշխարհին, միջազգային, որ այդ մոդելը գործեց. Մի իրավիճակ, որը որ գիտեք ինչ, դուք կարող եք շատ իդեաներ ունենալ, բայց ինքը կիրառելի չլինի. Հայաստանը ցույց տվեց, որ կա իդեա եւ կա ներուժ, որ այդ իրականությունը դարձնել արդեն նյութական։ Հայաստանը կարողացա հայ ժողովուրդը նաեւ իդեմս Փաշինյանի, որ շատ մեծ սեր եւ հարգանք է վայելում ամբողջ աշխարհում եւ ասեմ ձեզ ոչ միայն սեր, նաեւ բանը Արմեն Սարգսյանը, մեծագույն նախագահը, մեծագույն հմայված է ամբողջ աշխարհը, հմայված են այս երկու քաղաքական գործիչներով եւ իրենց պահվածքով, որտեւ գիտեք ինչ, այդ պահվածքն էլ շատ կարեւոր է, թե քո անձնական հավատք, եթե ասեցի, որ քաղաքական գործիչը նաեւ պիտի հավատ ներշնչի, այսինքն իր պահվածքը, իր հոգեոր արժեքները, արդեն հոգնել էին այդ Հովիկ Աբրահամյանական, ասենք Շաբմազանովական այդ պահվածքից, այդ բառապաշարից, այդ հոգեոր եւ նյութական արժեքներից, հիմա այս նոր արժեքների կրողները ուղղակի ցնծությամբ են ընդունվում դրսում, շատ ավելի, քան այստեղ մենք, որտեղ սա մերն է, միշտ էլ քոնին դու չես նկատում, իսկ դրսից դա մեծագույն բան է։ Եվ իհարկե Սփյուռքի այդ աշխատանքների համար շատ կարևոր է դեսպանատները, դեսպանները, որ հավատ ներշնչեն։ Իհարկե Սփյուռքի նախարարությունը պիտի մեծ աշխատանք կանի, եթե ինչպես կգնահատեք Սփյուռքի նախարարության աշխատանքը։ Կարողանում եք այդ կապող օղակը դառնալ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների մեջ, նաև այսպես իր բուն մանդատին հա ծառայել։ Դե մինչև այս փոփոխությունները Թրանուշ Հակոբյանը ամեն ինչ արեց, որ հիասթափվի Սփյուռքը, եւ իրան շատ լավ հաջողվեց։ Իսկ այս նոր նախարարը, այսօրվա նախարար, դեռ ես չգիտեմ ով է նախարարը, ինձ թվում է դեռ ժամանակավոր նախարարներ են այստեղ, եւ Սփյուռքը եւ մյուս նախարարությունները բոլորը ինչ ժամանակավոր, որպեսզի այդ կառույցները պահվեն, այսինքն պրոֆեսիոնալներ չեն, այսինքն սիրված եւ հարգված, գիտեք ինչ, Սփյուռքի նախարարը պիտի ամբողջ Սփյուռքի կողմից սիրված եւ ես ասում եմ, այ Շարլի մակարդակի չեմ կարող ասեմ, բայց գոնե մոտ այդ աստիճանի պիտի հարգանք եւ վստահություն ներշնչի։ Այսօր 20-քանի տարեկան տղան ոնց կարող է հարգանք եւ վստահություն ներշնչի, ինչի վրա։ Այսինքն թերահավատություն կա զուտ այն պատճառով, որ բավականին երիտասարդ կադր է ընտրվել այդ պաշտոնի համար։ Գիտեք, Սփյուռքը դա մի գիտություն է, հայկական Սփյուռքը այնքան բազմաճյուղ, բազմանկյուն է հայկական Սփյուռքը, եւ այնքան ծուլված եւ խորքային է բոլոր հայերի ներկայությունը, այսինքն ամեն հայ արաբական երկրներում արաբ են, Թուրքիայում թուրք են, Իտալիայում իտալացի են, Ֆրանսիայում ֆրանսիացի, այսինքն այդ երևի միակ ազգն ենք մենք, որ չծուլվելով դառնում ենք ռուսից ավելի ռուս, ամերիկացուց ավելի ամերիկացի, այսինքն այդ բազմաշերտությունը պիտի շատ խորապես հասկանաս, իսկ 24-25 տարեկան երեխան, տղան, աղջիկը կամ մշակույթի նախարարությունը նույնը, դա այսօր մշակույթը եւ Սփյուռքը, այդ երկու նախարարությունները մեր պարագայում հայկական իրականության մեջ իմ կարծիքով ամենակարևոր օղակներն են, որը պիտի բացարձակ պրոֆեսիոնալության հասցնել, մեծ ներդրումներ դնել այնտեղ, որ այդ մարդիկ կարողանան աշխատել, բերել տարբեր, ես շատ կուզեի, որ օտար երկրացիներ աշխատեին այդ նախարարություններում, պրոֆեսիոնալներ, թող ֆրանսիացիներ գան աշխատեն, թող գան, չգիտեմ, մի խոսքով, այնպես չի, որ եթե մենք չունենք, այսինքն դուք կրթված եւ պրոֆեսիոնալ մարդիկ գան աշխատեն, որպեսզի այդ օղակները սկսեն աշխատել, եւ դեսպանատները առաջին հերթին, եւ այդ բաները, հին ԿԳԲ-ական, գիտենք, բանը արտգործնախարարության մեծ մասը ԿԳԲ-ականներ են, այդ դրանցից էլ է պետք հեռանալ, ազատվել։ Պարոն Ավետիս, իսկ
իշխանություն, հասարակություն, փոխհարաբերությունների մեջ ինչ փոփոխություն է կարծանագրել։ Եվ նաև եթե օրինակ զուգահեռներ անցկացնենք, նախկին իշխանությունների վերաբերմունքը, շփումը, հա, եթե կար այդպեսին հասարակության հետ եւ նաև ներկայինիս։ Ինչ կարևորագույն է սպես, հա։ Գիտեք ինչ, ես ձեզ ասեմ, ես չեմ կարող ասել, որ իշխանություն կա Հայաստանում, այստեղ կա Նիկոլ Փաշինյան անուն, միայն անուն։ Եվ Նիկոլ Փաշինյանի ներկայությունը, այսինքն հայաստանցիները վստահում են Նիկոլ Փաշինյան անունին, ասեց կանենք, այսինքն Նիկոլ Փաշինյանը վայելում է 100%-անոց ժողովրդի սերն ու վստահությունը։ Վստահության այն քվեն, որը քաղաքացին, որը մեր ժողովուրդը տվել է Նիկոլ Փաշինյանին, կարողանում է նա ճիշտ ձևով կիրառել, ճիշտ ձևով իրականացնել ժողովրդի պահանջը, այն փոփոխությունները, որը նրանից ակնկալում են։ Այս պահին ես ասում եմ այո, բայց ուշադիր հետևում եմ, թե ինչպիսի քայլեր կան։ Այդ քաղաք, այդ նշանակումները հուսով եմ շատ շուտով կվերանայվեն, իհարկե կվերանայվեն, դրանք ժամանակավոր բաներ են, դրա վրա չի բանը, խնդիրը, իհարկե բան, որպես սիրող մարդ ես կուզեի, որ իմ երկրի բարձր պաշտոնները գրավեին, կամ ոչ թե գրավեին, այլ արժանանային ղեկավարելու բարձր բանին, նվիրումով, այսինքն այդ էլ կլինի, իհարկե մենք միգուցե շտապում ենք մի քիչ, հա, որտեղ ուզում ենք ինչքան շուտ մոռանանք այդ այլանդակ դեմքերին, իրանց պահվածքը, իրանց բարքը, վարքը։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Ավետիս։ Իսկ ես հիշեցնեմ, որ 24 TV-ի տաղավարում այսօր զրուցում էինք Ֆլորենցիայում բնակվող հայազգի քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։